Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ժամանել է Բրյուսել, հայտնում են վարչապետի աշխատակազմից, այցը երկօրյա է աշխատանքային։ Այսօր Նիկոլ Փաշինյան առանձնազրույց կունենա Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ։ Այնուհետև նախատեսվում է Հայաստանի վարչապետի Եվրոպական խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի երկկողմ հանդիպում։ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կմասնակցի Արևելյան գործընկերության 6-րդ գագաթնաժողովին։ Միջոցառման շրջանակում նախատեսվում են երկկողմ հանդիպումներ Եվրոպական գործընկերների հետ։ Հայաստան, ինչպես մշտապես նախկինում, այնպես էլ այժմ պատրաստ է Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորման ուղղված գործընթացին, ինչն արձանագրված է Հայաստանի կառավարության ծրագրում, հայտարարել է արտգործնախարարության խոսնակ Վահան Ստեփանյանը։ Այս առումով դրական են գնահատում Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հարաբերությունների կարգավորման նպատակով հատուկ ներկայացուցիչ նշանակելու մասին հայտարարությունը և հաստատում, որ հայկական կողմը ևս երկխոսության համար հատուկ ներկայացուցիչ կնշանակի, ասել է նա։ Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել էր, որ Անկարան և Երևան առաջիկայում կնշանակեն հատուկ ներկայացուցիչներ, որոնք քայլեր կձեռնարկեն փոխհարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ Նա նաև նշել էր, որ չարտերային թռիչքներ կբացեն դեպի Երևան, և այս բոլոր քայլերը կիրականացնեն համաձայնեցնելով Ադրբեջանի հետ։ Թուրքիան հուսով է, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ քայլերը կօգնեն բարելավելու Վաշինգտոնի հետ հարաբերությունները, որոնք լարվել են ռուսական հոբ համակարգեր գնելու պատճառով, գրել է ամերիկյան Bloomberg գործակալությունը, վկայ կոչելով Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյայից ստացած տեղեկությունները։ Ըստ նույն աղբյուրի, հոկտեմբերի վերջին Հռոմում G20-ի շրջանակում կայացած Բայդեն-Էրդողան հանդիպման ժամանակ Միացյալ Նահանգների նախագահը թուրք պաշտոնակցին կոչ արել բացել դեպի ծով ելք չունեցող Հայաստանի հետ սահմանը։ Երևանի հետ հարաբերությունների կարգավորելու Անկարայի պատրաստակամությունը պարբերականի աղբյուրը պայմանավորել է Բայդենի այդ կոչով։ Փաշինյան Ալիև հանդիպումից էական փոփոխություններ նախկին արտգործնախարար Արայվազյանը չի ակնկալում։ Այսօր նա լրագրողների հետ զրույցում հիշեցրել է, որ Բաքուն սովորաբար չի պահպանում պայմանավորվածությունները։ Չեմ կարծում, որ որևէ էական փոփոխություն լինի։ Միշտ լավ է երկխոսություն ունենալը, բայց մենք տեսել ենք, որ երկխոսությունից հետո չեն պահպանում ձեռբերված պայմանավորվածությունները, և շատ հաճախ մենք ականատեսել ենք, որ իրավիճակը լարվել է։ Հույս ունեմ, որ սա ևս հերթական մի հանդիպում է, որը կարող է որոշ առաջընթաց արձանագրի, հատկապես հումանիտար հարցերի լուծման։ Հայ-թուրքական երկխոսության փորձը նախկին նախարարը դրական է գնահատել, հիշելով հայտի կինոֆիլմի ֆրազը. «Բարեկամներիդ հետ պետք է մոտ լինել, թշնամիներիդ հետ սերտ»։ Իսկ 3+2 ձևաչափի առնչությամբ Այվազյանն ասել է, մտավախություն ունի, որ գուցե ստվերվի և չեզոքացվի ԵՀԿ Միսկի խմբի ձևաչափը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հանդիպել է Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Անդրեա Վիկտորինի հետ, նախագահականից հայտնել են, որ հանդիպանը մտքեր են փոխանակվել Եվրամիության հետ տարբեր ոլորտներում համագործակցության խորացման և ընդլայման հնարավորությունների, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերի շուրջ։ Ռուսաստանը ստեղծել է հակաօդային պաշտպանության նորագույն Պանցիր հրթիռային համակարգ, որը զինված է լինելու հեռահար էլեկտրամագնիսական հրանոթով։ Այն հավանաբար կփորձարկվի Հայաստանում կամ Սիրիայում, հայտնում է Ավիապրո մասնագիտական կայքը։ Նորագույն համակարգը նախատեսված է ոչ կրակային եղանակով, ինքնաթիռներ, անօդաչու թռչող սարքեր և թևավոր հրթիռներ ոչնչացնելու համար։ Էլեկտրամագնիսական հզոր զենք նունակ է ճնշելու և խափանելու հիրախների կառավարման աերոդինամիկ համակարգերի աշխատանքը, ընդ որում դրա արդյունավետ հեռավորությունը կազմում է մինչև 18 կիլոմետր։ Արցախի ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության և օրինապահության հարցերի մշտական հանձնաժողովի հավանությանն է արժանացել օրինագծերի փաթեթ, որոնք նախատեսում են կազմավորել ոստիկանության զորքեր։ Նրանք կմասնակցեն հասարակական կարգի պահպանությանը, ռազմական և արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը, Արցախի պաշտպանության, ինչպես նաև կպահպանեն հատուկ և կարևորագույն օբյեկտները և կապահովեն հատուկ բեռների տեղափոխման անվտանգությունը։ Փաթեթը ներկայացվելու է խորհրդարանի հերթական նիստի քննարկմանը։
Դեկտեմբերի 10-ին Մոսկվայում կայացած 3+3 ձևաչափի հանդիպմանը ներկայացվել է Վրաստանի դրոշը, ինչը իհարկե մեզ համար անընդունելի է, հայտարարել է Վրաստանի արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը նշել է, որ այդ քայլին Թբիլիսին արձագանքել է դիվանագիտական խողովակների միջոցով։ Վրացական կողմը բազմիցս հայտարարել է իր հստակ դիրքորոշումն առ այն, որ մենք չենք քննարկելու Վրաստանի մասնակցությունն այս ձևաչափին, ասված է այդ երկրի արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը այսօր էլ փոխնախագահ չի ընտրել, թեկնածու չի եղել։ Հայաստան խմբակցությունը 15-րդ մերժումներից հետո թեկնածու չի ներկայացնում։ Անդրանիկ Քոչարյանը տեղեկացրել է, որ ըստ օրենքի այդ իրավունքն անցնում է քաղաքացիական պայմանագրին, բայց իրենք չեն հավակնում ընդդիմության տեղին և կսպասեն նրանց նոր թեկնածուին։ Հայաստան խմբակցությունը թող պատիվ ունեմի հետ որոշեն իրենք կոնսենսուսի հասնեն իշխող խմբակցության հետ և ներկայացնեն մեզ հնարավոր տարբերակներ։ Հակառակ դեպքում կանոնակարգ օրենքը ինքը տալիս է հստակ իրավականություններ, այն է, որ տվյալ մեր իշխող խմբակցությունը ինքը արդեն ինքն է որոշելու հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածուն ով կարող է լինել։ Հանդիմությունը սակայն չի զիջի Ղազինյանի թեկնածություն ուժի մեջ է։ Հայաստան խմբակցության պատգամավորը հայտարարել է, որ օրենքը չի պահանջում առաջադրել նոր թեկնածու։ Վերաառաջադրման օրենքի նախատեսված պահանջը չկա, հետևաբար պահպանվում է այնքան ժամանակ այս թեկնածուն, քանի դեռ քաղաքական մեծամասնությունը իր դիրքորոշումը չի փոխել։ Սիսիական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանին կալանքից ազատելու համար երաշխավորությամբ հանդես կգան Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը, գեներալ Գրիգորի Խաչատուրովը և դերասան Հրանտ Թոխատյանը, այս մասին հայտնել է Աշոտ Մինասյանի փաստաբանը։ Նա կալանքի մեջ է դեկտեմբերի 1-ից, մեղադրվում է վարչապետի դեմ մահափորձ նախապատրաստելու համար։ Դատախազությունը Վեճռաբեկ Բողոք է ներկայացրել վերաքննիչ դատարանի որոշման դեմ, որը անփոփոխ էր թողել Ռոբերտ Քոչարյանի և մյուսների նկատմամբ քրեական հետապնդումը 301-1 հոդվածով դադարեցնելու և գործը կարճելու առաջին ադյանի որոշումը։ Վերաքննիչ դատարանը հիմնականում համաձայնել է առաջին ադյանի դատարանի դիրքորոշումների հետ առանց հավելյալ պատճառաբանությունների, հետևաբար նոր որևէ բան չեմ կարող ասել, ուղղակի համաձայնել է դրանց հետ։ Դուք հիմա Վճռաբեկից պահանջում եք վեկանել և նույն պահանջը ինչ վերաքննիչ դատարանում էր։ Այո, ընդհանուր առմամբ։ Քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության նախագահ Նարեկ Սամսոնյանը բերման է ենթարկվել ոստիկանություն ապա ձերբակալվել։ Սամսոնյանի դեմ հաղորդում է ներկայացրել Երևանի ավականու անդամ Դավիթ Խաժակյանը, պահանջելով պատասխանատվության ենթարկել իրեն հրապարակային ծանր վիրավորանք հասցնելու համար։ Նարեկ Սամսոնյանին բերման են ենթարկել կեսօրին մոտ տնից դուրս գալիս, երբ ըստ նրա փաստաբանի ուղևորվում էր քնչական։ Ժամկետային զինծառայող Սենիկ Աշոտի Արզումանյանի սպանության եւս 2 զինծառայողի հրազենային վիրավորում պատճառելու քրեական գործով կալանավորվել են նրանց ծառայակիցը, տեղեկացնում է քնչական կոմիտեն։ Դեպքը տեղի ունեցել դեկտեմբերի 11-ին։ Պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ սպանվել է զինվոր նույն զորամասի զինծառայողի կրակոցներից։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբը բողոքարկել է Տոնոյանին կալանքի տակ պահելու դատարանի որոշումը։ Փաստաբանական խումբը հայտարարել է, որ որոշումն ամբողջությամբ անհիմն է, չփաստարկված և չպատճառաբանված, որի դեմ մարամասն առարկություններ են ներկայացրել։ Դատական լիստը նշանակվել է դեկտեմբերի 17-ին։ Դավիթ Տոնոյանը մեղադրվում է անորակ արկերի գործով, կալանավորված է նաև դրանք մատակարարած Դավիթ Գալստյանը, հայտնի որպես Պատրոն Դավո։ Դեկտեմբերի 13-ին երեկոյան մոտ 7-ին ոստիկանության կապանի բաժնում մահազանգ է ստացվել, որ Ստեփանյան փողոցի 8-րդ շենքում սպանված մարդ կա։ Դեպքի վայրում ոստիկանները հայտնաբերել են 77-ամյա տանտիրուհու դիակը։ Բռնության ակնհայտ հետքերով պարզվել է, որ սպանությունը կատարել է կնոջ 42-ամյա որդին։ Նա ձերբակալվել է, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները ճշտվում են։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կասկածներ ունի, որ Երևանի քաղաքապետարանը գնումներ կատարելիս թույլ է տվել խախտումներ, այդ հիմքով հանձնաժողովը վարույթ է առուցել քաղաքապետարանի և մի շարք տնտեսվարողների նկատմամբ։ Հանձնաժողովը պարզել է, որ Երևանում ասֆալտապատման աշխատանքների նպատակով 2017-ից 21 թվականներին կազմակերպված գնման ընթացակարգերում քաղաքապետարանի և մի շարք տնտեսվարող սուբյեկտների դրսևորած վարքագիծը կարող է պարունակել հակամրցակցային համաձայնության, տնտեսական գործունեության համակարգման, ինչպես
ինչպես նաև պետական մարմինների և պաշտոնյաների հակամրցակցային գործողությունների կամ վարկագծի հատկանիշներ։ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Անդրեյ Սինյակովը դեկտեմբերի 10-ին գլխավոր տատախազին ուղված դիմումում նշել է, որ կոմբինատի վարորդ 44-ամյա Կարեն Սարգսյանը դժգոհ լինելով կարգապահական խախտման համար իրականացվող քննությունից Facebook սոցիալական իր օգտահաշվին կատարել է գրառում «Սպիտակ թուրքը որոշել է ստորագրել իր աշխատանքից ազատման վերաբերյալ հրամանը»։ Եկել է ժամանակը Սպիտակ թուրքին ցույց տալու իրեն բնորոշ բույնը», գրել է Կարեն Սարգսյանը։ Ըստ կոմբինատի գլխավոր տնօրենի աշխատակից հրապարակային գրառմամբ վիրավորել Իրանը, միտում ունենալով ընթերցողների մեջ հարուցելու թշնամանք ռուս ազգի նկատմամբ։ Սինյակովի դիմումը ուղարկվել է Սյունիքի մարզի դատախազություն դեպքի առնչությամբ նախապատրաստվում են նյութեր։ Պորտուգալիան Հայաստանին կտրամադրի 400,000 դեղաչափ Pfizer պատվաստանյութ, հայտարարել է Եվրամիության հարևանության և ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վահրեն։ Նախորդին հանձնակատարը տեղեկացրել էր, որ պատվաստանյութեր ձեռք բերելու նպատակով Եվրամիությունը 35 միլիոն եվրո կհատկացնի արևելյան գործընկերության անդամ երկրներին։ Այս ծրագրով էլ աջակցություն է ստանում Հայաստանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի հետ հեռախոսազրույցում ասել է, որ Մոսկվան պատրաստ է անհապաղ սկսել բանակցություններ Արևմուտքի հետ, կանխելու ՆԱՏՕ-ի դեպի Արևելքընդլայնումը։ Կրեմլը հաղորդագրությամբ հայտնել է, որ Բորիս Ջոնսոնը մտահոգություն է հայտնել ուկրաինական սահմանների երկայնքով ռուսական զորքերի ենթադրյալ լայնածավալ տեղաշարժի առնչությամբ։ Այդ առիթով Պուտինը մարամասն ներկայացրել է Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ իր սկզբունքային գնահատականները, վկայ կոչելով Կիևի ոչ կառուցողական վարքագիծը Միսկի պայմանավորվածությունների հարցում։ Ըստ Կրեմլի հաղորդագրության Վլադիմիր Պուտինը հայտարարել է անհապաղ բանակցություններ սկսելու անհրաժեշտության մասին միջազգային իրավական համաձայնագրեր մշակելու նպատակով, որոնք կբացառեն ՆԱՏՕ-ի ցանկացած առաջխաղացումը դեպի արևելք։ Իսրայելի վարչապետ Նաֆթալի Բենետի այցարաբական Միացյալ Էմիրությունները խարխլում է տարածաշրջանի անվտանգությունը, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Սայիդ Խաթիբզադեն։ Նրա խոսքով այդ այցը վնասում է նաև արաբական երկրների շահերը։ Թերանին մտահոգած այս այցը վարչապետ Նաֆթալին ավարտել է 3։ Նա հայտարարել էր, որ գահաժարան կարգայազնի հետ դիվանագությունները եղել են ազնիվ և բովանդակալից։ Իսրայելի վարչապետն առաջին անգամ էր արաբական Միացյալ Էմիրություններում, ուստի այցը գնահատվել է պատմական։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը 2022 թվականի սկզբին կայցելի Ուկրաինա ռազմավարական մակարդակի բանակցությունների նպատակով, հայտարարել է Ուկրաինայի արտգործնախարար Դմիտրի Կուլեբան, ընդգծելով, որ այդ այցը շատ է կարևոր անվտանգության համատեքստում և Ղրիմի հարցում։ Երկու երկրները արդեն փաստաթուղթ են ստորագրել բարեկտարների սպասարկման կենտրոն կառուցելու համար։ Հաջորդ փուլում նախատեսում են միասին արտադրել անօթաչու սարքեր։ Անցած ամիս էլ Թուրքիայի նախագահը առաջարկել էր միջնորդի դեր ստանձնել Ուկրաինայի և Ռուսաստանի միջև, ինչը Մոսկվան կտրուկ մերժել էր։